Եկեք հասկանանքի տաղավարում մենք Սոնա Աբրահամյանը եւ Այլիտա Չիլինգարյանը շարունակում ենք քննարկել կարևոր սոցիալական հարցերը։ Կորոնավիրուսի պայմաններում ծնողները բախվեցին մի շարք խնդիրների, դրանցից մեկն էլ աշխատանքը եւ երեխաների խնամքը համատեղելն էր։ Սեպտեմբերի 15-ից վերաբացվում են Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող բոլոր մանկապարտեզները։ Տարվա ընդունելությունը դեռևս կասեցված է։ Այս փաստը քննարկումների առիթ դարձավ։ Կա վտանգը, որ այդ երեխաները կարող են լինել վիրուսի տարածող, մենք ոնց կարող ենք հին ձևերով հանգիստ գնալ մանկապարտեզ, գնալ դպրոց։ Իմ ավագ դուստերը գնալու է դպրոց։ Ես ինքս աշխատում եմ, հայրը աշխատում է։ Մենք մեխանիկորեն վիրուս ստանող եւ բերող ենք։ Այսինքն փոքրիկ դստերը ստանը մնալը եւ մանկապարտեզ չհաճախելը ինչով է բացատրվում։ Ծնողները կանգնելու են այսպես ընտրության առջև, կամ երեխաներին տանել մասնավոր մանկապարտեզ կամ դայակ վարձել, կամ հրաժարվել աշխատանքից։ Ճիշտ ասած, ինձ նույն պատասխանը տվեցին նաև հեռախոսով եւ քաղաքապետարանից եւ պարետատնից, որ ինձ հասկանում են։ Ներողություն, բայց ձեր հասկանալով ու պարետատան հասկանալով իմ խնդիրը չի լուծվում։ Արդյոք կա օրինակ ձեր մանկապարտեզում հեռանկար, որ ձեր երեխան, ով հաճախում է կրտսեր խումբ, այս վերադասավորումների արդյունքում կմնա մանկապարտեզից դուրս։ Ինչ լուծում եք տեսնում այս պարագայում։ Նոր բացվող խմբերի համար մեկ մանկավարժ ընդունել, լրացուցիչ, եւ այդ խմբերը բացվեն։ Մեր լրագրողը եղել է երևանյան մանկապարտեզներից մեկում ու նկարահանել, թե ինչպես են այնտեղ նախապատրաստվում երեխաների գալուն։ Դիտենք ռեպորտաժը։ Երևանի թիվ 8 մանկապարտեզը մի քանի ամսվա դադարից հետո նորից կբացի դռները։ Տնօրեն Ռիփսիմե Մանուկյանը Երևանի քաղաքապետարանից հրահանգներն արդեն ստացել է, թե ստեղծված պայմաններում ինչ պետք է անել եւ ինչպես։ Հիմա կատարվում է ախտահանման process-ը, մաքրման process-ը, այդ ամբողջ աշխատանքները ախտահանման, մաքրման, ամեն ինչ միջև բացվելը մենք պետք է վերջացնենք, պատրաստենք մեր բալիկներին ընդունելու։ Ու դա լինելու է շարունակական process, երբ որ մենք աշխատենք, օրը 2 անգամ մենք առավոտյան, երեկոյան այս ախտահանման process-ը ամբողջը արվելու է դռների բռնակները, սպիրտային լուծույթներով, զուգարաններում, ամբողջը ախտահանվելու է։ Պահպանելու են հակահամաճարակային բոլոր կանոնները, մանկապարտեզի տնօրինությունը հետևելու է, որ ծնողները չմտնեն պարտեզի տարածք, կուտակումներ չլինեն։ Երեխաներն էլ իրենց խմբեր կգնան ջերմաչափվելուց հետո։ Սեղանների դասավորվածությունը այնպես է արված, որ տարածությունը ճիշտ պահպանվի, այդ պատճառով 1.50 չափով բոլոր երեխաներին կարողանում ենք տեղավորել։ Ննջարանում նույնպես առանձնացված է, եթե տեսնում եք, այստեղ մենք դասավորել ենք այնպես, որ երեխաները էլի հեռավորությունը իրարից պահպանում ենք։ Տեսնում եք, այստեղ հանել ենք մենք ներքնակը, քանի որ տարածությունը պետք է պահել ճիշտ եւ որոշել ենք, որ վերին հարկում պարկեն երեխաները, ավելի ճիշտ լինի։ Տարածած հաղորդագրությամբ Երևանի քաղաքապետարանը ըստ պարետատան ցուցումների նշել է, յուրաքանչյուր խմբում պետք է լինի առավելագույնը 12 երեխա, որոնք մանկապարտեզ են հաճախել 2019-ից 20 ուսումնական տարում։ Առաջնահերթությունը տրվելու է աշխատող ծնողների 5-ից 6 տարեկան երեխաներին, հաշմանդամություն ունեցող ծնողների եւ տվյալ հաստատության աշխատակիցների երեխաներին։ Այսօր մեր տաղավարում Նվարդ Մելքոնյանն է, բարև ձեզ Տիկին Մելքոնյան։ Ձեր երեխան այս սեպտեմբերին արդեն պետք է գնար մանկապարտեզ, որքան հասկանում եմ, բայց քանի որ այս պահի դրությամբ ընդունելությունը կասեցված է, ինչ եք անելու դուք, այսինքն երեխայի խնամքը եւ աշխատանքը ինչպես եք դուք համատեղելու։ Խնդիրը հենց նրանում է, որ ծնողները ոչ միայն ես, այլև բազմաթիվ ծնողներ կանգնել են փաստի առաջ եւ ստացվում է այնպես, որ մեր տատիկ պապիկներին, որ առանձնացրել ենք, որպեսզի մինիմալ շփում լինի, ստիպված ենք դիմենք մեծահասակների օգնությանը, որոնք ավելի խոցելի խմբում են։ Նախորդին հեռախոսային ոդիսական ունեցա այսպես կոչված մանկապարտեզի հետ, քաղաքապետարանի աշխատակիցների հետ, պարետատան հետ, նամակ գրեցի on-line համակարգով պարետատանը եւ բոլորը նշում են քաղաքապետարանին, այսինքն որպես պատասխանատու։ Միևնույն ժամանակ քաղաքապետարանից նշում են, որ անմիջական արգելք պարետի կողմից չի եղել, բայց նշվել են այնպիսի սահմանափակումներ, այսինքն 12 երեխա ամեն խմբում, որը արդյունքում արգելք է հանդիսանում։ Այսինքն
պարզապես վերադասավորումներ անելով, մանկապարտեզը ներքին իր վերադասավորումները անելով, հասկանում է, որ հնարավոր կլինի խմբում տեղավորել 12 երեխա, միայն եթե կասեցվի ընդունելությունը նոր երեխաների։ Այո, որովհետև տեղ չունեն, ուղղակի տեղ չունեն։ Հասկանալի։ Տիկին Հարությունյան, եկեք հասկանանք, ինչպես է արվելու, որովհետև տեսեք կոնկրետ փաստերի մասին ենք խոսում, հա, ծնողները կանգնելու են այսպես ընտրության առջև, կամ երեխաներին տանել մասնավոր մանկապարտեզ կամ դայակ վարձել, կամ հրաժարվել աշխատանքից, այսպես թե այնպես գումարի հետ խնդիրներ են առաջանալու եւ շատ ծնողներ պարզապես հնարավորություն չունեն օրինակ մասնավոր մանկապարտեզ հաճախելու։ Ինչ անեն նման ծնողները այս դեպքում։ Նախ սկսենք նրանից, որ նոր կորոնավիրուսային հիվանդությամբ պայմանավորված համավարակի այս իրավիճակում մենք բոլորս հայտնվել ենք իրավիճակում, որ սահմանափակումներով ենք ապրում։ Եվ այս սահմանափակումները առնչվում են նաև հանրակրթության ոլորտի հետ, իսկ մանկապարտեզները հանրակրթության ոլորտի առաջնային օղակն են։ Ինչ է սպասվում մեզ այս սահմանափակումներում։ Նախադպրոցական կրթության ոլորտում ուղղակի կա հստակ ցուցում, որ 12-ից ավել խմբով երեխաների խումբը չի գործելու, այսինքն առավելագույն թիվը, որ կարող է լինել 12-ն է։ Ինչպես գիտեք, բնականոն հունի ժամանակ, երբ որ բնականոն գործունեություն էին ծավալում այս հաստատությունները, միջինում խմբի խտությունը 30 էր։ Այսինքն, եթե հաստատությունը միայն վերընդունի արդեն հաճախած սաներին, մենք էլի խնդիր ենք ունենալու։ Եվ արդյունքում մոտ 20200 երեխա ունենք, մենք արդեն հաճախող սաներ, մենք ընդունելու ենք, կարողանալու ենք ընդունել այս սահմանափակումների հաշվարկով մոտ 10000 երեխա։ Այդ հարցին մենք դեռևս կանդրադառնանք։ Եկեք նախ հասկանանք, ինչ է առաջարկում քաղաքապետարանը, որովհետև հասկանում ենք, որ պետք է լինեն սահմանափակումներ։ Հասկանում ենք, որ համավարակը իր պայմաններն է մեզ թելադրում եւ այս իրավիճակում շատերը հասկանում են, որ դժվարին դրված է առողջության հարցը։ Եկեք հասկանանք, իսկապես ինչ է առաջարկում քաղաքապետարանը, արդյոք քաղաքապետարանը մտածել է այն ծնողների մասին, ովքեր այս տարի սեպտեմբերին պետք է երեխաներին տանեին մանկապարտեզ եւ սկսեին գնալ աշխատանքի։ Բնականաբար քննարկվել է այդ հարցը եւ մենք հասկանում ենք իրականում ծնողների մտահոգությունը եւ անելանելի վիճակը, որի մեջ հայտնվում են ծնողները, դեռ լավ է, երբ որ տանը տատիկ-պապիկներ կան, ունենք նաեւ ծնողներ, որ երկուսն էլ աշխատում են, չունեն տատիկ-պապիկներ եւ ընդհանրապես չունեն խնամող եւ հերթագրված են։ Բայց ինչպես արդեն նշեցի, մենք ունենք արդեն իսկ հաճախող երեխաների խնդիր, որոնք ունեն այս խնդիրը։ Այսինքն, էլի աշխատող ծնողների զավակ են եւ մեր այսպես կանխատեսումներով եւ նախնական հարցումներով այդպիսի երեխաների թիվը 7000-ից ավել է։ Ճիշտ ասած, ինձ նույն պատասխանը տվեցին նաև հեռախոսով եւ քաղաքապետարանից եւ պարետատնից, որ ինձ հասկանում են։ Ներողություն, բայց ձեր հասկանալով ու պարետատան հասկանալով իմ խնդիրը չի լուծվում։ Ես ուզում եմ հասկանալ պետությունը, այսինքն քաղաքացու կողքին կամ ծնողի կողքին, որպես գտնվելու փոխարեն, ավելի, չգիտեմ, խոչընդոտներ է ստեղծում ու ավելորդ խնդիրներ է ստեղծում մեր համար։ Ու տրամաբանությունը 12 երեխայի ես չեմ հասկանում, որովհետև ում ենք խաբում։ Բոլորս էլ գիտենք, որ երեխաները միմյանցից տարածություն չեն պահելու։ Երկրորդ, կարծում եմ մանկապարտեզների իմաստը նաև որ երեխան շփման խնդիր չունենա, հեշտ մտնի կոնտակտի մեջ երեխաների հետ, ոչ թե ինչ որ սահմանափակում դնել երեխաների շփման մեջ ու արգելել շփումը։ Հստակեցնեմ մի բան, երբ որ պարետատան նորմերը սահմանվեցին, բնականաբար քաղաքապետարանը, որպես այդ նորմերը կատարածող մարմին, իր նկատառումները ներկայացրել է եւ առաջարկ է հնչել, որ այդ առավելագույն սահմանված թիվը գերազանցվի մի քանի երեխայով ավել լինի, գոնե 17 լինի, ընդհանուր միջև 20։ Մեր առաջարկը եղել է։ Իհարկե դա դիտարկվել է, պատկերացնում եք, որ տարբեր գերատեսչություններ եւ մասնավորապես առողջապահության նախարարությունը ունի իր դիտարկումները կապված համավարակի հետ, քանի որ առողջության պահպանումը առաջնային խնդիր է, մենք առաջնորդվում ենք ավելի շատ առողջապահության նախարարության սահմանած կանոններով։ Սոցիալական հեռավորությունը, ֆիզիկական հեռավորությունը, որ պետք է պահպանվեն երեխաների միջև, հավատացեք, մեր մանկապարտեզներում աշխատակիցները հնարավորինս անում են ամեն ինչ, դուք տեսաք ինչպես են կահավորում խմբասենյակները, ինչպես են կահավորում ննջարանները, որպեսզի ապահովեն այդ պայմանները։ Լավ, Տիկին Մելքոնյան, հիմա ձեր ասած տարբերակը այն է, որ փաստորեն այս իրավիճակում դուք նաև հավելյալ ֆինանսական գուցե ծանրաբեռնվածություն ունենաք, որովհետև կամ պետք է թողնեք տատիկ-պապիկների մոտ, կամ այս դեպքում դայակ կամ մասնավոր։ Խնդիրը նրանում է, որ տատիկ-պապիկներին ուղարկել էինք գյուղ, որպեսզի մինիմալ շփում լինի ու հիմա ստիպված ենք կանչել, այսինքն տատիկ-պապիկները որպես այդպեսին այստեղ չեն։
Կամ պիտի վարձեմ, այսինքն դայակ, կամ պիտի մասնավոր մանկապարտեզ դիմեմ, 3 ամիս անկեղծ ասած արդեն իսկ հաճախում եմ երեխան մասնավոր մանկապարտեզ, կամ հրաժարվեմ աշխատանքից, ինչը ավելորդ խնդիրներ է ստեղծելու պետության համար, այսինքն բազմաթիվ ծնողներ եթե չաշխատեն, միթե դա պետության խնդիրը չի։ Տիկին Ջավախյան, լսում եք մտահոգությունները, իսկապես քաղաքացիները մտահոգված են թե սեփական աշխատանքով, թե երեխայի նաև զարգացման հարցով, մի քանի կողմ ունի այս խնդիրը, եւ նաև լուրջ ֆինանսական խնդիրներ կարող են ունենալ, եթե չգնան աշխատանքի կամ վարձեն դայակ օրինակ։ Ուշադիր լսում էի ծնողին, համաձայն եմ յուրաքանչյուր բառի հետ, իրոք այդպես է, իրոք այդպիսի վիճակում են հայտնվել։ Ես այստեղ եմ որպես Երևանի ավականու անդամ, բայց ես ինքս էլ ծնող եմ, ունեմ հենց մանկապարտեզահասակ երեխա, նույն խնդիրները, որի առաջ կանգնած եք դուք, կանգնած եմ այսօր նաև ես այդ խնդիրների առաջ։ Եվ ինձ, եթե նույնիսկ չլինեի ծնող ընդամենը շփվելով մյուս ծնողների հետ, ինձ հանգիստ չի տալիս այս իրավիճակը, անկեղծ ասեմ, ես գիշեր-ցերեկ մտածում եմ հիմա, թե ինչ կարելի է անել, որ այս մարդկանց մի փոքր համայնքը կարողանա աջակցել։ Մի փոքր աջակցություն ցույց տա ինչ որ ձևով ներգրավի այդ երեխաների խնամքի կազմակերպման մեջ։ Ես այսօր առավոտն էլ նախադպրոցական ոլորտը համակարգող փոխքաղաքապետի հետ հանդիպում եմ ունեցել հենց այս թեմայով։ Մենք քննարկում ունեցանք, միասին քննարկում էինք այն ուղիները, որոնցով կարող են գնալ, որ այս խնդրին լուծում տանք։ Որոնք են այդ ուղիները, կան նման ճանապարհ։ Չեմ կարող հիմա ասել, չեմ կարող ասել, բայց ասեմ ձեզ, որ մի քանի տարբերակ կա, որը քննարկում ենք, ուղղակի պետք է իրացման մեխանիզմները լավ կարողանանք հասկանանք, արդյոք իրագործելի է թե չէ, բայց որ ձեր մասին համայնքը չի մտածել, չի մոռացել, որ թե ավականին, թե գործադիրը մտածում են ձեր մասին, այդ հարցում դուք համոզված եղեք։ Ուզում եմ օրինակ բերել բազմաթիվ առաջադեմ երկրներ, եվրոպական երկրները, որոնք հունիսից մանկապարտեզները նորմալ գործում են, քանի որ բազմաթիվ հետազոտություններ կան, որ մինչև 10 տարեկան երեխաները շատ հազվադեպ են վարակվում, այսինքն այդ տոկոսը վարակվածների շատ քիչ է եւ շատ ավելի հազվադեպ տարածում են վիրուս։ Ուզում եմ հասկանալ Հայաստանի Հանրապետությունում ինչու է դա տարբեր։ Ինչպես կարող է միևնույն վիրուսը տարբեր ձև գործել ու ինչու մենք չենք հետևում։ Բայց առողջապահական նորմատիվները հիմա մենք քննարկել չենք կարող, որովհետև մենք մասնագետ չենք ուղղակի։ Միգուցե այդպես է, միգուցե այդպես չէ, մասնագետները դա կասեն, բայց ամեն դեպքում, քանի կա, մենք գիտենք, որ կա վտանգը, որ այդ երեխաները կարող են լինել վիրուսի տարածող, քանի մեր առողջապահության մասնագետները մեզ այդպիսի ինֆորմացիա են տալիս, մենք ոնց կարող ենք հանգիստ երեխաներին հին ձևերով հանգիստ գնալ մանկապարտեզ, գնալ դպրոց եւ ձևացնել, թե ոչինչ չի կատարվում։ Մենք տեսանք, թե ինչքան մահեր եղան մեր երկրում։ Մենք տեսանք, թե ինչքան հիվանդացողներ կային յուրաքանչյուրի շրջապատում։ Ոչ մեկիս երևի չշրջանցեց այդ համավարակը, բոլորի շրջապատվել եղան հիվանդներ ու տեսանք, թե ինչքան ծանր են նրանք տանում։ Այս պայմաններում մոռանալ այդ ամենը ու նորից գնալ ընկնել այդ նույն թոուբոյի մեջ, ինչի մեջ էինք մենք մեկ ամիս առաջ, մենք ուղղակի դրա իրավունքը չունենք։ Եկեք զրույցին նաև միանա մեր մյուս ծնողը Տիկին Գիշյան, ձեր դեպքն էլ մեկ այլ ուղղությամբ է, հա, տանում այս թեման, դա այն է, որ եթե մենք պահանջում ենք, որ խմբում պետք է լինի 12 երեխա եւ ոչ ավելի, մանկապարտեզներ կան, որոնք վերադասավորումներ անելով եւ նոր երեխաներ չընդունելով կարող են տեղավորել եւ օրինակ, չգիտեմ, եղած խմբերի մեջ տեղավորել 12 հոգի, հա, ու որևէ սանից չհրաժարվել, այսպես ասած։ Արդյոք կա օրինակ ձեր մանկապարտեզում հեռանկար, որ ձեր երեխան, ով հաճախում էր կրտսեր խումբ, այս վերադասավորումների արդյունքում կմնա մանկապարտեզից դուրս, որովհետև, չգիտեմ, 12 սաների թիվը գերազանցվում է եւ առավելություն տրվում է 5-ից 6 տարեկան երեխաներին։ Ինչ է նշանակում փակում ենք կրտսեր եւ մսուր տարիքային խմբերը, բացում ենք միայն ավագը։ Ինչու՞։ Չէ՞ որ այդ կրտսերի ավագ եղբայրը, քույրը գնում է ավագ խումբ, այդ վիրուսը տանում է եւ բերում է։ Իմ ավագ դուստրը գնալու է դպրոց։ Հիմա ես ինքս աշխատում եմ, հայրը աշխատում է։ Մենք մեխանիկորեն վիրուս տանող եւ բերող ենք, չէ՞, այս դեպքում։ Այսինքն փոքրիկ դստերը ստանը մնալը եւ մանկապարտեզ չհաճախելը ինչով է բացատրվում։ Բայց ձեր երեխան դուրս է մնում մանկապարտեզից վերադասավորումների։ Դե քանի որ վերադասավորումները այսպես է, որ ավագ խմբերը պիտի, որքանով որ ես եթե սխալ եմ, բայց դա չի նշանակում, որ մյուսները չեն գնալու։ Երբ որ ավագ խմբերին կտեղավորեն, տեղը մնաց, իհարկե մյուսներն էլ են գնալու, որովհետեւ վերադասավորումները ներկայացնում, որովհետեւ
որովհետև ներկայացնում եմ այն, ինչ որ քաղաքապետարանի ներկայացուցիչը ներկայացրել է ինձ։ Ես դա եմ ներկայացնում, եթե սխալ եմ 1000 անգամ ներեցեք, բայց տեղեկացությունը եղել է սա, որ 5-ից 6 տարեկան, այսինքն նախադպրոցական խմբերը պիտի գործեն։ Գուցե վերանայվել է կամ լրացումներ է արվել։ Առաջնահերթությունը տրվում է 5-ից 6 տարեկան ավագ խմբերի պատասխանը, խնդրում եմ հայտարարությունը, որ տարածվեց այդպես է։ Տիկին Հարությունյան, դուք հայտարարությունը գուցե ավելի ուշ է տարածվել կամ որոշումները փոփոխություններ ա եղել։ Կարող է լինեն, այսինքն 20000, մոտ 20000 երեխա է այսօր Ես հասկանում եմ ծնողի բայց 10000-ն է կարողանալու։ Չէ, իսկապես դա խնդիր է, ես կարծում եմ, որ էլ չեմ ասում կաթվածահար եղած երթուղայինի մասին։ Այդ նույն երեխան 5 տարեկան, 2 տարեկան, 1 տարեկան կամ նորածին երեխան, ես ինքս ամեն օր հանդիպում եմ երթուղայինում խայտառակ խիտ մարտաշատ երթուղայինում այդ մարդիկ երթևեկում են։ Հիմա խնդիրը եւ սահմանափակության տրամաբանությունը ես չեմ հասկանում։ Մի քանի կետերով, հա, Տիկին Հարությունյան, նախ իսկապես դուք ձեր խոսքում նշեցիք, որ 20000-ից մի քիչ ավել երեխա է հաճախում այսօրվա դրությամբ մանկապարտեզ, բայց վերադասավորումից հետո 10000-ից մի քիչ ավելն է։ Այսինքն նախ հասկանանք, ինչ է լինելու այն երեխաների հետ, որոնք այն մյուս 10000 երեխաների հետ, ովքեր որ հաճախում էին մանկապարտեզ, պարզապես դուրս են մնալու մանկապարտեզից, ու ինչպես է որոշվելու ովքեր են այդ երեխաները։ Շատ լավ։ Այ հենց որ դուք ձեր խոսքում առաջին խոսքում նշեցիք, որ կան առաջնահերթություններ սահմանված, հենց այս դեպքերի համար են սահմանված, ես հասկանում եմ ծնողի բարձրացրած մտահոգությունը, իսկապես հնարավոր է լինի այդպիսի դեպք։ Ինչպես, որովհետև քանի որ ռազմավարական նշանակություն ունի մեր կրթության ազգային ծրագրով, որ 5-ից 6 տարեկան երեխաները պետք է ստանան նախադպրոցական կրթություն, առաջնահերթությունը որպես այդպիսին տրվում է այս երեխաներին, այսինքն մոտարապես այսպես պատկերացնենք, եթե 30 հոգանոց խմբի 5-ից 6 տարեկան երեխաների 2 ծնողն էլ աշխատեն, այնպես պիտի կազմակերպվի, որ ձևավորվեն խմբեր 5-ից 6 տարեկանին, այսինքն դա լինում է 2.5 խումբ, չէ՞, մոտավորապես պատկերացնենք։ Դա լինում է միջին եւ կրտսեր խմբերի հաշվին։ Այնուհետև ձևավորվում է միջին խումբը էլի 12 հոգով, հետո կրտսեր խումբը։ Այս առումով ճիշտ է ասում ծնողը, որ հնարավոր են այսպիսի դեպքեր։ Այ հենց այն դուրս մնացած երեխաները, 10000 շուրջ 10000 երեխաներ, որոնք չեն հաճախի մանկապարտեզ, հենց այդ երեխաներն են։ Դրա համար այս առաջնահերթությունները սահմանված են։ Երկու ծնողի աշխատելու դեպքում, երբ անհնարին է պարզապես կազմակերպել երեխայի խնամքը կընդունվեն մանկապարտեզ, այն երեխաները, ում ծնողներից մեկը կամ երկուսը ունեն հաշմանդամություն, եւ այն երեխաները, ում ծնողը հանդիսանում է տվյալ խմբերի մասին է խոսքը, թե միայն 5-ից 6 տարեկան, որոնցով ձևավորվելու են այդ 12 հոգանոց խմբերը։ Իսկ աշխատանքը ներողություն, իսկ աշխատանքը կարևոր է, թե ծնողները պետական օրինակ հավաքարկում են աշխատում, թե մասնավոր։ Այստեղ խոսքը գնում է մասնավորապես տվյալ հաստատության աշխատակցի երեխայի մասին, այսինքն եթե ծնողը հանդիսանում է տվյալ մանկապարտեզի դայակ, առաջին կետը, որ դուք նշեցիք, երբ երկու ծնողները աշխատում են ցանկացած ոլորտում կլինի մասնավոր թե պետական եւ կբերեն համապատասխան տեղեկանք։ Խնդիրը նրանում է, որ նոր ընդունելություն չկա, այսինքն իմ պարագայում երկու ծնող աշխատում ենք ու իմ երեխան չի կարող ընդունվել մանկապարտեզ։ Այո, ձեր պարագայում այո, որովհետև ընդունելությունը կասեցված է զուտ նրա համար, որ մենք արդեն հաճախող երեխաներին մերժում ենք ընդունել մանկապարտեզ։ Դրա համար ասում եմ փաստորեն կրտսեր խմբի երեխան հավանականությունը մեծ է, որ սոցիալական տարբեր ծրագրեր իրականացվեց կորոնավիրուսի վարակի առաջին իսկ օրվանից մինչև այսօր եւ այդ ծրագրերը թարմացվում են, որոշումները փոխվում են, լրացվում են եւ այլն։ Արդյոք հնարավոր չէր, սա էլ համարել մի սոցիալական խնդիր եւ ամեն յուրաքանչյուր մանկապարտեզի նոր բացվող խմբերի համար մեկ մանկավարժ ընդունել լրացուցիչ եւ այդ խմբերը բացվեին, որովհետեւ իսկապես եթե իմ մեծ երեխան գնում է ենթադրաբար կրտսեր կամ ավագ խումբ օրինակի համար, իսկ պուճուրը տանն է, միևնույնն է ես բախվում եմ նույն պատի հետ։ Մեր խմբերի թիվը, որ գործում են, մոտավորապես չէ, հստակ 977 խումբն են, որ գործում են։ Խմբասենյակների մասին է խոսք, այսինքն բոլոր մանկապարտեզներում գործում են ընդհանուր առմամբ 977 խումբ, որից 3-ը նախաներառական խմբերն են։ Հիմա, եթե պարզ բազմապատկումով անենք անգամ 12, մենք կարողանում ենք ընդգրկել մանկապարտեզներում 11000 եւ մի քիչ երեխաներ։ Քանի որ մեր մանկապարտեզներից էլ մի քանիսը ուղղակի վիճակի չեն խմբասենյակում պահպանելով այդ սահմանափակումները հեռավորության ընդունեն նույնիսկ 12 երեխա եւ ստիպված են ավելի քիչ թվով երեխաներ ընդունել, այդ թիվը գալիս է հասնում է այդ 10000-ին։ Հիմա դուք ասում եք նոր խմբեր բացել, չէ՞ որ նոր խումբ բացելը ենթադրում է նոր տարածք։
Հավատացեք, վերջին տարիներին երևի Երևանի քաղաքապետարանը այդ առումով ապացուցել է մեր հանրությանը, թե ինչքան շահագրգիռ է ավելի շատ թվով երեխաների մատուցել նախադպրոցական կրթական ծառայություններ եւ շարունակաբար բացվող նոր խմբերը այդ հնարավորությունը տվել են։ Այսինքն, եթե անգամ փոքրիկ հնարավորություն լինի նոր խումբ բացելու, հավատացեք, Երևանի քաղաքապետարանը պատրաստական է նոր խումբ բացել։ Ես հասկանում եմ, բայց խնդիրը միևնույն է դրանով չի լուծվում։ Եթե ես իմ մեծ երեխային որևէ տեղ դպրոց է կամ ավագ խումբ է տեղավորում եմ ու փոքրը տանը, ես միևնույնն է իր խաթեր նորից պիտի դուրս գամ աշխատանքից, դիմեմ դայակի ծառայությանը կամ մասնավորին։ Ես մի բան էլի ասեմ, տեսեք, հիմա մենք ապրում ենք, իսկապես էլի համարենք, որ մենք ապրում ենք, ոչ թե համարենք, այդպես է, եթե մեծ հաշվով վերցնենք, մենք ապրում ենք մի, ասենք, պատերազմական իրավիճակում եւ հուսով ենք, այս իրավիճակը տևելու է որոշակի ժամանակահատված, չէ՞։ Պատերազմական է, բայց պատերազմական իրավիճակում այլ լուծումներ են եղել, եթե դուք ուղիղ ֆիզիկական պատերազմի մասին եք խոսքը, ինչ լուծում եք տեսնում այս պարագայում, երբ որ ես հստակ ներկայացնում եմ մեր իրավիճակը, որ ունենք այս երկու խմբի ժամանակահատվածում։ Պետք է գերատեսչությունը հասկանալ մի բան, որ գալու էր մի օր, մենք այս խնդրի հետ բախվենք, եւ այս 8-9 ամիսներ մոտարապես կես տարվա ընթացքին այդ թեկուզ տարածքի խնդիրը լուծվեր։ Ես կարծում եմ, որ հնարավոր էր։ Թեկուզ ամեն համայնքում X մեկ խումբ, տեսեք, շուտ 30 խումբ է բացվել, ուղղակի բացվել, ամբողջ Երևանում 30 խումբ է կահավորվել եւ բացվել։ Մեկ մանկապարտեզ է կառուցվել եւ գործում է այս տարիների երկու վերջին տարվա ընթացքում։ Հիմա նաեւ ունենք հիմնանորոգվող մանկապարտեզներ, նորոգվող, որոնք վերանորոգման ընթացքի մեջ են եւ մոտակա մի քանի ամսվա ընթացքում նորից կբացեն իրենց դռները։ Այսինքն, այնպես չի, որ քաղաքային իշխանությունը նստել սպասել է, թե ինչ որոշում կկայացնենք եւ եղած միջոցներով փորձել է։ Արվել են աշխատանքները, չեն դադարել երբեք աշխատանքները, նոր խմբասենյակներ բացելու եւ շարունակվում են դրանք։ Եկեք այս հարցին մի փոքր ես անդրադառնամ։ Մենք տեղյակ ենք, մենք դժգոհ չենք աշխատանքից։ Ուզում եմ ասել, ինչպես առողջապահական տեսանկյունից կամ սոցիալական տեսանկյունից գերատեսչությունները որոշակի ծրագրեր իրականացրեցին։ Ես այսօր առավոտյան երբ փոխ քաղաքապետի հետ քննարկում էի, ինքը ինձ ներկայացրեց այնպես, որ աշխատող ծնողների համար արդեն հաճախող աշխատող ծնողները խնդիր չեն ունենա իրենց երեխաները կտեղավորվեն։ Այդ խնդիրը պիտի որ մենք չունենանք։ Այն նոր ընդունվող երեխաների հարցում այո ունենք խնդիրը։ Նույնիսկ եթե կրտսեր խմբից են, նույնիսկ եթե այո մանկապարտեզը տեղ ունեցավ, աշխատող ծնողին կրտսեր խմբից էլ վերցնելու է։ Պիտի որ այդ խնդիրը չլինի, ես շատ հուսով եմ, որ չի լինելու, բայց եթե ծագեց, ուրեմն այո, մենք նորից մտածելու այդ խնդիրը կա, թե չկա, այսինքն վերաբացի անցի Գիշանի երեխան կրտսեր խմբում է եւ ինքը ոնց հասկանում եմ մինչեւ հիմա դեռ չգիտեք վերջնական։ Ես մի բան էլ ասեմ, մայիս ամսին երբ որոշեցին վերաբացել մանկապարտեզները, նախապես հարցում էր կատարել հենց ձեր վարչությունը, հարցման արդյունքում 30% ծնողների ասել էր, որ կվերի երեխաներին, բայց մանկապարտեզը բացվեց ընդամենը քանի տոկոսներ 8-10։ Դե գիտեք, այդ ժամանակ այլ էր պատկերը, որովհետև նաև մարդկանց մեծ մասը հեռավար էր աշխատում եւ բնականաբար այդ ժամանակ մարդիկ, ովքեր հենց տատիկ պապիկների օգնությամբ միգուցե կամ իրենց աշխատանքը, եթե մասնավոր սեկտորում են աշխատում, միգուցե եւ գործատուն ընդառաջ գնաց։ Մենք հիմա հակառակ կողմից ենք սկսում ենք բացառությունների կողմից քննարկել հարցը, հա։ Հիմա բոլորը արդեն ակտիվ սկսել են գնալ աշխատանքի եւ բնականաբար եւ մտածելով, որ տատիկ պապիկները ավելի ռիսկային գոտում են իրենց ոչ տանեն երեխաներին եւ մտածելով այն մասին, որ պետք է բնականon ռիթմին կյանքի վերադառնալ, հա միևնույնն է նախապատվությունը տալու են նախակրթարանին այս դեպքում։ Եկեք հասկանանք ինչ կարելի է անել, եկեք այս քննարկումը որպեսզի ապարդյուն չանցնի։ Այսօր մենք ունենք իրականություն, որտեղ դուք ինչքան էլ խոսեք, ինչքան էլ հարց տաք, ինչքան էլ փորձեք խոսել 12 թիվ, թե 17 թիվ ավելացնենք խմբերում, միևնույն է պատասխանը մեկն է լինելու։ Կա ցուցում եւ քաղաքապետարանը առաջնորդվում է այդ ցուցմամբ, հա։ Ինչ անենք, որպեսի կոնկրետ որոշ ժամանակով գոնե ձեզ համար տարբերակ ունենաք։ Օրինակ, դուք երկուսդ աշխատող կանայք եք։ Արդյոք պահանջը, ցուցումը գործատուներին, որպեսի թույլ տան այս ծնողներին օրինակ հեռավար աշխատել կամ ինչ որ մասնակի բացակայություններ գրանցել, կարող է փրկել իրավիճակը։ Հեռավարի պահով ասեմ, ճիշտ ասած, սկզբնական շրջանում, քանի որ ես ինքս հեռավար էի աշխատում ու հենց նույն ընթացքում ես իմ երեխային տեղավորեցի մասնավոր մանկապարտեզ, հեռավար աշխատող ծնողի համար էլ, նայած ինչ ոլորտում է աշխատում, ես կոնկրետ туриզմի ոլորտում եմ աշխատում ու կոവിഡ്ի հետ, այսինքն ամենատուժած ոլորտներ, ու ես օրվա մեջ, չգիտեմ, երևի չեմ չափազանցի, որ ասեմ,
ամբողջ օրը զբաղված ես հյուրանոց cancel չեղարկումներ ուղարկելով, հյուրի հետ կոնտակտի մեջ մտնելով, նյարդային վիճակում աշխատում ես, որովհետև ինքդ փաստի առաջ ես կանգնել, շատ խնդիրներ ունես ու երեխան, այսինքն երեխան ուշադրություն է պահանջում։ Լավ, ինչ անել։ Տեսեք, անընդհատ տեսեք, հիմա պատկերը հետևյալն է։ Մենք ունենք խնդիր եւ փակ շրջան է, այսինքն դուք ասում եք, սա խնդիր է, քաղաքապետարանը բացատրում է, որ այստեղ առողջապահական հարց կա։ Եվ սա փակ շրջան է, եկեք հասկանանք, որը կլինի։ Ես ճիշտն ասած ակնկալում եմ բանավեճ հենց առողջապահական ոլորտի ներկայությամբ, ես առաջարկում եմ բանավեճ քաղաքապետարանի ներկայությամբ, պարետատան ներկայությամբ, որպեսզի հասկանանք ով է վերջապես պատասխանատու, որտեղից է գալիս այս որոշումը ընտրամաբանական 12 երեխայի ու ով պետք է լուծի մեր խնդիրը։ Քննարկում ծնողների ներկայությամբ գուցե որևէ կողմը ծնողներին բացատրի կամ հակառակը ծնողները բացատրեն եւ ինչ-ինչ փոփոխություններ։ Ես որպես ծնող լսում եմ ընդհանրապես որոշումը 5 օր առաջ։ Եթե պետությունը կանխատեսում է երկրորդ տալիք, երրորդ տալիք, չգիտեմ, ամիսներ շուտ, կարելի է կանխատեսել այս խնդիրը ու այս խնդրով զբաղվել ավելի շուտ։ Հնարավոր է մեկ վարքյան Տիկին Գիշյանն էլ ունի տարբերակ, հետո արդեն այն էր ինչի մասին ես քիչ առաջ ասեցի, որովհետեւ սոցիալական շատ խնդիրների հետ բախվեցինք, որոշակի լուծումներ եղավ։ Ես առաջարկում եմ, քանի որ դպրոցները բացվել են, այդ օրինակի վրա ասեմ, չգիտեմ, զուգահեռ եթե դնենք ինչքանով է ճիշտ, բայց ուղղակի որպես օրինակ ասեմ։ Եթե դպրոցները բացվել են, չէ, որոշակի կանոններով աշխատում են, բայց բոլորն էլ գնում են, այդպես չէ, դասարանի այսքան երեխան գնա, այնքանը չգնա։ Գնում են, բոլորն էլ գնում են որոշակի գրաֆիկով։ Այո, որոշակի սահմանափակումով, որոշակի գրաֆիկով։ Նույն սկզբունքը կիրառել նաև մանկապարտեզների համար։ Երկու հերթով են գնում։ Կներեք ընդհատում են, որովհետև շատ ներողություն։ Եթե օրենքը ասում է տատիկ-պապիկներից հեռու մնացեք, ռիսկային գոտում են, մենք ինքներս մեզ հակասում ենք։ Հիմա մենք ոնց մեր տատիկ-պապիկներին ասենք։ Այդ հատվածը հասկացանք, մեր ժամանակը սպառում է, եկեք կոնկրետ խոսենք։ Հայ, եթե դուք ասում եք երկու հերթով հնարավոր չէ, արդյոք հնարավոր է, օրինակ, չգիտեմ, մի քանի խումբ գա շաբաթվա 3 օրը, մյուս 3 օրը մյուս խմբերը գա։ Գործատուն, եթե դա ախր մեր ոլորտը չի, եթե սոցիալական հարցերի նախարարությունը կարողանա պարտադրի գործատուին, որ ինքը թույլ տա 3 օրով աշխատի իր աշխատողը, միգուցե հա, այդպիսի մի բան հնարավոր է անել։ Արդյոք ձեր կողմից առաջարկ լինի, որովհետև գործի դնողը որպես այդպիսին դուք եք անընդհատ լսում ծնողի խնդիրը, տեսեք, ենթադրենք ծնողը մանկավարժ է աշխատում է դպրոցում, ինքը ոնց պետք է շաբաթվա մեջ 3 օր աշխատի, 3 օր չաշխատի, դա ուղղակի անհնար է, հասկանում եք։ Դե գուցե 3 օր ինքը աշխատի, այն 3 օրվա համար որոշակի մասնավոր բաներ մտածի։ Ներողություն, մի բան էլ ավելացնեմ, նաև ավելացնենք, որ շատ ընտանիքներ ուղղակի մանկապարտեզը երեխայի համար ապահով վայր է, որտեղ երեխան սնվում է, նաև պետք է այս ընտանիքների մասին մտածել, ոչ մենակ այն ընտանիքները, որտեղ ծնողները աշխատում են։ Կրթական մասը, Սոցիալապես անապահով ընտանիքները առաջնահերթությունների ցուցակում կան, այս դեպքում մտահոգությունը առաջնահերթությունների ցուցակում կան եւ անդրադառնամ մի քանի հարցերին։ Նախ մի բան հասկանանք, որ նախադպրոցական կրթությունը դա աջակցություն է ընտանիքին։ Սա ֆիքսենք, որ համայնքը աջակցում է այս հարցում ծնողին։ Հայտնվել ենք իրավիճակում, որ այս աջակցությունը ամբողջ ծավալով չի լինում, այդ հասկացանք։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք մի քիչ հույսով լցվենք, որ երկրում համաճարակային իրավիճակը պիտի շտկվի։ Եվ այս մարտահրավերը, որ հաղթահարում ենք, այսքան սահմանափակումներով 12-ով, եթե մենք պատվով հաղթահարենք եւ ունենանք այդ համաճարակային իրավիճակի բարելավում, բնականաբար ոչ մի որոշում քարացած չի։ Մենք շահագրգիռ ենք անընդհատ քննարկելու եւ հավատացեք, մեր մշտադիտարկումները ամենօրյա են, քննարկումները անընդհատ են եւ սա քարացած փաստաթղթեր չեն եւ որոշումներ չեն։ Ամեն վարքյան հնարավոր է փոփոխություն։ Մենք շատ լավ հասկանում ենք այդ խնդիրները եւ այդ խնդիրներին կարող ենք գումարել մեր կողմից դուրս բերված խնդիրները եւ կապված դպրոցների հետ նույն քննարկումը նույն ֆորմատով կարող ենք կազմակերպել, երբ ծնողները կասեն, որ երկարօրյա չկա, դպրոցում մնում է 4 ժամ ընդամենը երեխան, հետո ինչ անեմ, աշխատող ծնողների համար է խնդիրը։ Այսինքն շատ են խնդիրները, դպրոցում ասում եք, եթե մենք բերենք համադրենք լավ դպրոցի հետ։ Դպրոցում երեխան մնում է առավելագույնը 5 ժամ բարձր դասարաններում։ Տարական դպրոցում շատ ավելի քիչ ժամ է մնում։ Մանկապարտեզը մենք գիտենք, որ 9-ից սկսում է մինչև երեկո տևում է։ Այսինքն դպրոցի հետ համադրելը բարդ է, մանավանդ որ դպրոցում առավելագույն թիվը 20 է հաշվարկված, հաշվի առնելով դասարանները եւ այլն դասարանների կազմակերպվածությունը մանկապարտեզում այս կանոնները չեն կարող պարզապես գործել։ Ինչ վերաբերվում է տարբերակներին, իհարկե ցանկացած տարբերակ քննարկելի է, ինձ շատ դուր է գալիս այդ հեռավար աշխատելու տարբերակը ծնողների համար, միևնույն ժամանակ հասկանում եմ, որ
կան մասնագիտություններ եւ կան աշխատանք, որ ուղղակի հեռավար հնարավոր չի իրականացնել, բայց իհարկե տարբերակ է։ Փաստաթղթերը այսպես քարացած որոշումներ չեն եւ առաջարկներից մեկը քննարկել մի քանի ոլորտների ներկայացուցիչները, որովհետև այո, միայն քաղաքապետարանը պատասխանատու չի, միայն առողջապահության նախարարությունը պատասխանատու չի այս որոշման համար եւ միայն Պարետատունը չի։ Սա մի քանի ինստիտուտների համատեղ աշխատանք է, իհարկե։ Նաեւ այն մտահոգությունները, որ ունեն ծնողներ, արդյոք հնարավոր է նման քննարկում կազմակերպել, որովհետև գուցե ինչ որ փոփոխություններ նաեւ արվեն կամ ենթադրություններ արվեն այդ քննարկումից հետո։ Իմ ավական գործընկերը կարծում եմ քննարկումներ կան ու այսօր էլ այդ մասին խոսում էինք, նորից առաջարկով դիմել են։ Հիմա այսօր ելին առաջարկ է գնացել, որ խմբերը դարձնեն 18 հոգանոց, թույլ տան ու այդ 6 ավել երեխայի հաշվին միգուցե կարողանան նոր ընդունելության ընդունվող երեխաների հարցը լուծեն։ Ուզում եմ ասեմ, այո, իրոք ամեն ամիս այդ առաջարկը նորից գնալու է, միգուցե ամեն շաբաթ եւ կապված համաճարակային վիճակից ինչ վիճակում կլինի համավարակը, թվերը կսկսեն աճել թե իջնել, դրա հետ կապված որոշումներն է փոփոխվելու են։ Սա ուզում եմ բոլորս հստակ ֆիքսենք, որ ժամանակավոր դժվարություն է։ Սա իրոք ժամանակավոր է եւ այն երեխաները, որոնք այսօր հնարավորություն չունեն հաճախելու մանկապարտեզ, իրենք իրենց տեղը պահում են մանկապարտեզում։ Այսինքն համավարակը երբ հրաժեշտ կտանք համավարակին, երեխաները նորից գնալու են, նորից հաճախելու են, կյանքը բնականon հունն է վերադառնալու։ Բայց սա մի իրավիճակ է, եկեք այսպես վերցնենք, ասենք, եւ որ ընտանիքում մեկը հիվանդանում է, մյուսները ստիպված դժվարություն են կրում։ Հիմա մեր երկիրը դժվարության մեջ է։ Այո, պիտի շատերս հիմա դժվարություն կրենք, որպեսզի կարողանանք դուրս գալ այս իրավիճակից։ Տարբերակ ուղղակի չունենք։ Ներողություն, ձեր նշած կորոնավիրուսով պայմանավորված, այսինքն մահերի թիվը, հարազատների մեջ վարակվածների թիվը, ծանր դեպքերը եւ այլն, ուզում եմ ասել, կորոնավիրուսի տված վնասը, առողջապահական վնասը միայն այդպիսին հաշվելով, տնտեսական վնասը, այսինքն էլի ստեղծում է կյանքի վատ որակ, կյանքի տևողության կրճատում, երեխաների մոտ հոգեբանական խնդիր է առաջացնում։ Մեր բակում երեխաները մեկը մյուսին գոռում են, ինքը կորոնավիրուսով հիվանդատ։ Իհարկե, հետ մի խաղա։ Ուղղակի մենք հիմա քննարկման մեկ այլ դաշտ ենք մտնում, որը մեր թեմայի հետ կապ չունի եւ ժամանակը մեր սպառվել է, եկեք ֆիքսենք մի բան, հա։ Այս քննարկումը կարևոր է նրանով, որ իսկապես ցավոք սրտի, ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում համավարակը տարբեր ոլորտներում բերեց դժվարություններ եւ անհարմարություններ ու եկավ սեպտեմբերը եւ իհարկե այս խնդիրները ավելի ակներև դարձան հենց կրթության ոլորտում եւ նախակրթական ոլորտում, հա։ Պարզ է միայն մի բան, որ մենք եթե անընդհատ շեշտադրում անենք նրա վրա, թե որքանով է ճիշտ 12 հոգանոց խմբեր ստեղծել եւ այլն, մենք փակ շրջանի մեջ կհայտնվենք, դրա համար շատ ավելի լավ է, որ նման կոնստրուկտիվ քննարկումները, որոնք կարող են օրինակ օգնել ծնողներին բարձրաձայնել իրենց տարբերակը եւ պատկան մարմիններն էլ քննարկեն ինչքանով է հավանական այդ տարբերակները գործի դնել, երևի թե ամենաարդյունավետը կարող են լինել։ Ես ասեմ, որ որպես ավականո անդամ միշտ բաց եմ եղել։ Խմբերը կարող են բնականon հունով աշխատել, պահպանելով նորմերը։ Ես այդպես եմ կարծում, որովհետեւ միևնույնն է, նորից եմ կրկնում, փոքր եթե խմբերը չեն բացվում կամ փոքր տարիքայինները չեն գնում, այդ նույն երեխաների ավակ ծնողներ, քույրեր, եղբայրներ շփվում են եւ այդ վարակը կգա։ Այնուամենայնիվ մի բան էլ է պարզ, որ թվերի հետ կապված փոփոխություններ լինելու են հուսանք մի քանի ամիսների ընթացքում կամ մեկ ամսվա ընթացքում թիվը կփոխվի, նաեւ խմբերի այս կամ այն խմբում քանի երեխա կարող է լինել եւ մենք իսկապես կգանք մեր բնականon կյանքին, երեխաներն էլ կկարողանան հաճախել մանկապարտեզ։ Այնուամենայնիվ շնորհակալություն կողմերին քննարկման համար եւ հիշեք, ունեք խնդիր, եկեք հասկանանք։